Ողջույն, քիչ առաջ Աշուտոշի մոտ ես ընդունեցի ռեգենհոլ թերապիա եւ ուզում եմ կիսվել տպավորություններովս։ Սա ճապոնական թերապիայի ձև է, որը մի քիչ կարելի ասել նման է մասաժին եւ մասնագետը հիմնականում ոտնաթաթերի օգնությամբ ամբողջ մարմնին սեղմումներ է անում։ Շատ հավանեցի, անկեղծ ասած, ես ընդհանրապես տարբեր տիպի մասաժներ շատ եմ սիրում ու սա ամենաշատերից մեկը հավանեցի, բավականաչափ սենց ուժեղ, բայց ոչ ցավոտ սեղմումներ են, որոնք որ թուլացնում են ամբողջ մարմինը եւ զգում էի ընթացքում, թե ինչպես են հերթով մկաններս լարվածությունից թուլանում, իսկ վերջում այնքան հանգիստ ու խաղաղ վիճակ է ստեղծվում, որ մի քանի րոպե էլ կարելի է պարզապես կիսաքնած, կիսարթուն վիճակում պառկել ու հանգստանալ։ Շատ խորհուրդ կտամ թե մարմնի ու մկանների լարվածությունը թուլացնելու համար եւ թե պարզապես հանգստանալու, խաղաղ զգալու համար։ Աշուտոշն էլ շատ լավ անցկացրեց, առաջին անգամս էր ու խորհուրդ կտամ բոլորին։